Հայինք, բարև։ Բարև։ Ուր ես, չես գալիս։ Զար գալիս եմ, բայց լիքը գործ ունեմ անելու։ Կամ արագ մի հատ փորձի գնամ, լավ։ Հա, արի, սպասում եմ քեզ։ Եղա, լավ։ Աշունից հետո, բայց ծմերվանից առաջ։ Աբովյան փողոց։ Ամենավաստակավորը մեր փոքրիկ քաղաքում։ Մեծ մարդիկ այն շատ են սիրում։ Հիմա իմ մեջ ապրող ամեն ինչը դեղին ու նարնջագույն է։ Կարծես արև։ Հանկարծ նկատում եմ փողոցով քայլող երիտասարդ մայրիկին, ով բռնել է իր վերջերս լույս աշխարհ եկած քայլող Օնչիկի թաթիկը, այս ամեն ինձ ներկում է արևի գույն։ Ես հասկանում եմ, որ փոքրիկի ժպիտը դա մի հրաշք է, որ Աստված նվիրել է մեզ, հիմար մահկանացուներիս։ Իսկ մենք նստած մտածում ենք, թե ոնց անենք, որ ավելի շատ փող աշխարհում։ Ինչևէ։ Իսկ հիմա կարևոր չէ թե տարվա որ եղանակ։ Չնայած, լավ, ձմեր մետրոյում նստած է, դիմացս քյաբաբ հայկական զույգ։ Հետո ինչ որ քյաբաբ են։ Ախր սիրում են, չէ՞, ախր երջանիկ են, չէ՞։ Համբուրվում են։ Քայլում են իմ աչքերը, այս ամենը ինձ ներկում է վարդագույն։ Հույս ունեմ կամուսնանալ։ Գիտեք, աշխարհում ամեն ինչ շատ վախենում եմ կենցաղից։ Կենցաղը կարող է առանց վարանելու, առանց մտածելու գալ ու փչացնել այն ամենը, ինչին որ դու սպասում ես, փչացնել յուրաքանչյուր այն րոպեն, որը թանկարժեք ու սպասված էր քեզ համար։ Ուսարքել դա անարժեք, սովորական մի ավանդույթ։ Վախենում ես կենցաղից։
Ասաց ի՞նչ էր։ Հույս ունեմ կամուսնանա։ Չնայած քյաբաբ են գժվել։ Մի անգամ հոգեբանական տեստ էի անում ու պարզվեց, որ ես խոլերիկ, մելանխոլիկ անձնավորություն եմ։ Այսքանը ասացի նրա համար, որ հիմա հայտարարեմ, մելանխոլիկ է ժամանակը, դիմավոր է։ Նորից անդրեց, հուլիս, կասկադ, կասկադ, ինչեր ես տեսել դու։ Ես նստած եմ ամենավերևում, ամենավերևի աստիճանի, քաղաքի իմ ամենասիրած տեղերից է, իմ իջայրաց։ Ականջակալներ ես դնած, երկեր եմ լսում, տարբեր, տարբեր, վերջի վերջը, եթե զգացմունքները զգույնը զգույն է, ապա երկերս էլ չեք պետի զգույնը զգույն են է, միանում է մուկ կապույտ երկը։ Տխուր է, սկսում եմ մտածել հիմար ու ոչ այդքան, մեկ-մեկ էլ պատահում է, խելացի բան է, ինձ մեկ-մեկ թվում է, թե ես արմորորակայն եմ, ինձ մեկ-մեկ ասում են, թե ես արմորորակայն եմ, սկսում եմ մտածել, թե ինչի հիմա ընկերներիս ու ընտանիքիս հետ չեմ, այլ նստած եմ այստեղ, մենակ, հետո գալիս եմ եզրակացության, որ ինքս իմ հետ ներդաշնակ ու համերաշխ չեմ, ու դրանից էլ իմ բոլոր սխալներն ու դժվարություններն են, բա ինչ անեմ, կարճ ասած, հասկանում եմ, որ ուզում եմ փոքրիկ դառնամ, ինչը, մի քիչ, մի քիչ, բայց պրոբլեմատիկ է։ Դու պիտի փոխվես, դիտաշխարհ հայացք փոխես։ Գիտեք, ստացվեց, ես շնորհակալ եմ Կասկադին, ես չփոխվեցի։ Ես լավն եմ, այնպիսին ինչպիսին դուք ինձ տեսնում եք, ես սիրում եմ ինձ այսպիսին, խելար։ Մի հատ հանաստավություն ասա, հա ավելի դավա։ Բայց ռուսերեն է։ Я буду о себе напоминать. Бессонница, кораблями, цунами. Не встреченные вместе весны, недолюбленными дождливыми днями. Буду напоминать, когда тебе будет сложно, тревожно. Вернуться? Нет, уже безнадежно. Напоминать, когда останешься один на один с моим отсутствием. Попроси вон мои напутствия. Напоминать море, потерянным самоконтролем, раны, зияющие где-то левее. Когда будешь ходить, спать, дышать, буду напоминать. У Эстер Фортикас Ангаров. Шумка кашать, ученый парень шарунаки. Վերջ թրթրացողսը քիչ բան ես տեսել, բայց եմ ինչ տեսել ես, թշնամուծը չէի ցանկանում, այն ցավը, որ ապրել ես, թաղել ես կոմոց, տխուր, ու մի տեսակ միայն հոգեհոգիս, իսկ ես սիրում եմ գիշերը, տա, խոնա, ամառային, կարող ես թաքնվես նրա մեջ, ծածկվես որպես հսկամի վերարկու ու լաց ես, երկար, հոգնացուցիչ լաց, որը վերջով ավարտվի խաղաղ քուն մտնելով։ Սիրում եմ առավոտը, տաք միայն տաք, արմարային առավոտը, կարող ես մազերդ գզգզած խելարը պես վազես նոտ, բաղացա երկերը չխջղաց ու կոֆե խմես։ Կոֆե, կոֆե շատ եմ սիրում, տաք, խիտ, թանձր կոֆե, երկու կտար կոֆե ու այդքան էլ շաքար։ Աշխարհում կա շատ բաներ, որ սիրում ենք, շատ, շատ, անչափ շատ, սիրում ենք բոլորի կողմից սիրվածը ու նաև ոչ ոքի կողմից չհասկացածը, բայց մեզ գրավածը, մենք մեզ յուրահատուկ ենք համարում, մարդիկ, մարդիկ, մեկ-մեկ ինձ թվում է, թե դրանք անուղեղ, անուղեղ, բայց լիքը ամբիցիաներով, հակումներով, բնազներով ու լիքը ուրիշ բաներով, որոնց անում ես պարգ ես տերաստված, բայց չգիտեն,
Սիրում եմ այն մարդկանց, ովքեր իրենց կողքին ամեն ինչ նոր շնչով են լցնում։ Նրանք իրական են, նրանք այն են, ինչի կարիքը մենք բոլորս ունենք։ Ես իմ կողքին այդպիսի մարդիկ ունեմ, ու հույս ունեմ, ես էլ եմ այդպիսինը։ Այդպիսին։ Այդպիսին։ Տարինակ, խելար։ Սիրում եմ բարել։ Խենթանում եմ բարելու համար։ Երանի կարանայի ամբողջ օրը պարեի, ում հետ ուզեի, երբ ուզեի։ Սիրում եմ չմտածել։ Ավելի ճիշտ, սիրում եմ մտածել նրա մասին, ինչ սիրում եմ, այլ ոչ նրա մասին, բայց պատմեմ, որ պետք է այս այդ սա դանա, ըտի գսի գնի, ու վсё, օրը դրծա, ու էլ չես հասկանում ինչ անես։ Սիրում եմ ընկերներիս ու ընտանիքիս։ Մարդիկ, որոնք միշտ իմ կողքին են, մարդկանց, ում կարող եմ կյանքս վստահել։ Ես սիրում եմ ձեզ, ինձ սիրող մարդիկ։ Սիրում եմ ինձ փոքրիկ, թմբլիկ ու մունատ երեխա։ Մեկ-մեկ ինքան ուժեղ եմ զգում, որ անցած րոպեն էլ հետ չեմ բերի, մանկությունս էլ հետ չեմ բերի, շատ-շատ բաներ չեմ հիշի։ Իմ մանկական հուշերում ես ինձ ինքան ապահով եմ զգում, դրա համար շնորհակալ եմ մայրիկիս։ Մա, ես քեզ սիրում եմ, մերսի, որ իմ կողքին ես։ Աշուն, բեմ, բեմ իր վրա ինչ-որ խոլերիկ, էլ անխոլիկ անձնավորություն, որ 10 րոպե անընդմեջ խոսում է իր մասին, իր զգացմունքների մասին, պատմում է իր կյանքից դրվագներ, կանաչ եմ ներկվում, հանգստանում, անհոգանում, շնորհակալ եմ, որ այսքան ժամանակ սուս ու փոս հանգիստ լսեցիք ինձ, ու ճիշտ ասած սուտ է ասել, ուզում եմ, շատ եմ ուզում լսել ձեր կարծիքը, ձեր լավ կարծիքը։ Վերջ։ Հա, վերջացի։ Բայց սա արվեստ չէր։ Բա ինչ էր։ Սա արվեստ չէր։ Սա զգակի քո բարբաճն էր։